8-ամյա Ալեքսը տեղահանվելուց հետո ինքնամփոփ է դարձել։ Մեկուսացել է շրջապատից եւ դպրոցում չի շփվում եւ չի խոսում ոչ մեկի հետ։ Որևէ բար չի արտաբերում։ Նրա եղբոր 9-ամյա Հայկի մոտ եւս խնդիրներ են իհայտ եկել։ Երեխաների մայրը Ռոզա Մովսիսյանը նշում է. Արցախից տեղահանվելուց հետո որդին խոսքի խնդիրներ ունի։ Գիշերային մղձավանջներ, վախեր, խոսքի զարգացման հապաղում։ Երեխաների մոտ նկատվող տարբեր հոգեբանական խնդիրները մտահոգվելու լուրջ պատճառ են դարձել Մովսիսյանների ընտանիքի համար։ Երեխաներս գիշերն արթնանում եւ լացում են, վախը մեջներն է, որ մի ուժեղ ձայն են լսում, անձրևի, քամու, միանգամից վախեցած դեմքիս են նայում, որ տեսնեն։ Ես էլի ասում եմ, արագ թաքնվեք, թե ոչ։ Մեր տան կողքը զորամաս կա, որտեղ 2 օր առաջ էլ զինվորները վարժվում էին, տղաս գոռալով ահաբեկված եկավ, թե «Դռները փակեք, թուրքերն էլի կրակում են»,  պատմում է Ռոզան, երեխաների մայրը։ Արցախի Ճանկաթաղ գյուղից բռնի տեղահանված Մովսիսյանների ընտանիքում 5 անչափահաս երեխա է մեծանում։ Ծնողներն ասում են, որ երեխաներից 3-ի մոտ ակնհայտորեն տարբեր խնդիրներ են նկատել, որոնք հաջորդել են պատերազմական գործողություններին տեղահանությանը։ Տեղահանվելուց հետո հոգեբանական աջակցություն կարելի է ասել չեն ստացել։ Միայն երեխաներից մեկի հետ մեկ անգամ հոգեբան է աշխատել, արձանագրել, որ կան խնդիրներ եւ մասնագետի հետ երկարատև աշխատանքի կարիք կա, սակայն հետագայում նշում են, որ սպասված հոգեբանական աջակցությունն այդպես էլ չեն ստացել։ Ոչ ապահով միջավայր, տևական սովի զգացում, ռազմական գործողություններ, տան եւ սիրելի միջավայրի կորուստ։ Մասնագետների հավաստմամբ Արցախից տեղահանված հատկապես երեխաների համար այս դժվարությունները կարող են հոգեբանական եւ ֆիզիկական լուրջ խնդիրների պատճառ դառնալ։ Երեխաների դեպքում հոգեբաններից առավել քան ուրشادիր յուրահատուկ մոտեցում է պահանջվում։ Մասնագետը պետք է օգնի երեխային անցում կատարել, ասում է ԱԻԿ հոգեբանական կենտրոնի մանկական հոգեբան Անի Սարգսյանը, որը նաև Արցախից տեղահանված երեխաների հետ աշխատանքի փորձ ունի։ 2020 թվականի Արցախյան պատերազմին հաջորդած բլոկադան, ապա բռնի տեղահանությունը ավելի քան 100 000 արցախցիների անտուն թողեց։ UNICEF-ի տվյալների համաձայն 100 000 բռնի տեղահանվածների առնվազն 1/3-ը 30 000-ը երեխաներ են։ Առաջին օրերին երեխաներն ավելի հանգիստ էին, բայց շփոթված, չգիտեին որտեղ են հայտնվել եւ ինչ է իրենց սպասում։ Վախերն ավելի ուշ ի հայտ եկան, ասում է գործընկերություն եւ ուսուցում ՀԿ հոգեբան Արփինե Հովանիսյանը։ Կազմակերպությունը հենց առաջին օրերից աշխատել է Արցախից Գորիս տեղափոխված ընտանիքների հետ։ Հոգեբանը նկատում է, որ երեխաների վրա մեծ ազդեցություն էր թողնում նաև ծնողների հոգեբանական ծանր վիճակը։ Եթե սկզբնական շրջանում երեխաներն իրենց տեսածն ու ապրածը հեքիաթի պես էին պատմում, արդեն ավելի ուշ պարզ էր դառնում, որ այդ ամենը նրանց հոգեբանության վրա խոր հետք է թողել։ Նշում էին, որ բարձր ձայներ եւ բղավոցներ լսելիս վախենում են։ Երեխաների մոտ նկատվում էին ագրեսիվություն, ինքնամեկուսացում, չէին ուզում նոր ընկերներ ձեռք բերել։ Ուզում էին շփվել միայն արցախցիների հետ, անընդհատ փորձում էին պաշտպանվել անգամ իրենց հասարակակիցներից, անընդհատ վերադառնալու ցանկություն ունեին եւ արդեն պայմանականորեն 3-րդ փուլում խոր հոգեբանական աշխատանք տանելու անհրաժեշտության կարիք եղավ, ասում է հոգեբանը։ Save the Children միջազգային կազմակերպության դադարեցրեք երեխաների դեմ պատերազմը։ Պաշտպանելով երեխաներին 21-րդ դարի հակամարտությունում զեկույցում նշվում է, որ պատերազմը, զինված հակամարտությունները, բռնությունն ու անապահովությունը կարող են երեխաների հոգեկան առողջությանը երկարատև վնաս հասցնել, եթե երեխաներին համապատասխան մասնագիտական աջակցություն չտրամադրվի։ Հայաստանում ապաստանած փախստական երեխաների մեջ նկատվում են սուր հոգեբանական սթրեսի նշաններ։ Առանց անհապաղ աջակցության նրանց հոգեկան առողջությունը կարող է վատթարանալ, արձանագրել է UNICEF-ը։ Մենք հիմա տեսնում ենք, թե որքան շատ են տուժել այս երեխաները։ Տեղահանումները եւ ռազմական գործողությունները, որոնք զուգորդվել են զրկանքներով, մեծապես ազդել են նրանց ֆիզիկական եւ հոգեկան առողջության, ինչպես նաեւ հոգեբանական բարեկեցության վրա։ Երեխաները տարիներ շարունակ կրելու են այս անասելի տխրեցնող իրադարձությունների հետևանքները, եթե շարունակական աջակցություն չստանան, նշել է Հայաստանում կազմակերպության ներկայացուցիչ Քրիստինե Վայգանդը։ Հոգեբան Արփինե Հովանիսյանը, որը կենտրոնի եւս 2 հոգեբանի հետ 2023 թվականի սեպտեմբերից մինչեւ 2024-ի փետրվար հոգեբանական աջակցություն է ցուցաբերել 500 հոգու, այդ թվում երեխաների եւս արձանագրում է։
Եթե ի հայտ եկած հոգեբանական խնդիրները սկզբնական փուլերում անտեսվում են, հետագայում ավելի լուրջ եւ բարդ խնդիրների եւ բարդությունների կարող են հանգեցնել. առողջական խնդիրներից դող, ջերմություն, գիշերամիզությունից մինչեւ նևրոզներ։ Սկզբնական շրջանում ծնողները վախենում էին այդքան մարդկանց մեջ կորցնել երեխաներին եւ հրաժարվում էին կենտրոն բերել երեխաներին հոգեբանական աջակցություն ստանալու։ Ավելի ուշ շնորհիվ մեծ թվով սոցիալական աշխատողների ծնողներն արդեն իրազեկված էին եւ դիմում էին հոգեբաններին անհրաժեշտության դեպքում, նշում է հոգեբանը։ Երեխաների վարքագծում պատերազմի առաջացրած հնարավոր բացասական հետևանքներին է անդրադարձել նաեւ մարդու իրավունքների պաշտպանը, նշելով, որ վարքագծում կարող են առաջանալ մի շարք փոփոխություններ, ինչպիսիք են սննդի ընդունման խանգարումներ, ախորժակի կորուստ, ֆիզիկական ցավեր, քնի խնդիրներ, գիշերային մղձավանջներ, բարկության կամ զայրույթի պորտկումներ, ագրեսիվ վարք, հույզերի կառավարման դժվարություններ, վախեր մթությունից, հարցակումից, մահանալուց, ձայներից, ռեգրեսիվ վարք, երբ երեխան վերադառնում է զարգացման ավելի վաղ փուլին բնորոշ վարքի, օրինակ մատ ծծել, ուշադրության կենտրոնացման դժվարություններ, հիշողության վատացում եւ հաղորդակցման դժվարություններ։ ՄԻՊ-ը հրապարակել է նաև պատկերազարդ հրապարակումներ, ինչպես հաղթահարել երեխայի մոտ պատերազմից առաջացած խնդիրները վերտառությամբ։ Սոցիալական աշխատողները, որոնք աշխատել են Արցախից տեղահանված երեխաների հետ, արձանագրել են, որ երեխաներն ունեն անհանգստության, վախի եւ զայրույթի զգացումներ, որոնք դրսևորվում են մղձավանջներով, գիշերամիզությամբ եւ անսփոփելի լացով։ Որոշ երեխաներ մեկուսացել էին բոլորից, դարձել են չշփվող եւ չէին կարողանում արտահայտել իրենց զգացմունքները։ Հոգեբանները կարևորում են նաեւ ժամանակին հոգեբանին դիմելու փաստը։ Երեխայի մոտ սթրեսի նախանշաններ, ուշադրության կենտրոնացման պակաս, ագրեսիա, ֆիզիկական ցավեր, ինքնամփոփություն, մղձավանջային երազներ, ամեն ինչ վերահսկողության տակ պահելու ցանկություն հայտնաբերելու դեպքում լավ կլինի դիմել հոգեբանին, քանի որ ուշ դիմելու պարագայում խնդիրը խորանում է եւ ավելի է բարդանում ու երկարում ցանկալի արդյունքի հասնելու ընթացքը։ Երբ երեխայի մոտ ֆիզիոլոգական խնդիր չկա, սակայն երեխան ամեն առավոտ ջերմում է, փսխում է, տրամադրության կտրուկ տատանումներ են նկատվում, մերժում է դպրոց գնալը կամ առաջադիմության կտրուկ անկում է նկատվում, սա արդեն նշանակում է, որ երեխան հոգեբանական խորացած խնդիր ունի և ցանկալի է դիմել մասնագետի օգնության, նշում է հոգեբան Անի Սարգսյանը։